գիտեք, այցերի ու ելույթների մասին ես մեկ ժամանոց զեկույցից հետո միակ հարցը քիչ էր մնում, եթե ամեն ինչ այսքան լավ է, ինչի՞ այսքան վատ ամեն ինչ, բայց ամեն դեպքում փորձենք գալ մի քիչ ավելի կարևոր հարցերին ու գալ իրականություն, որ մի տարի առաջ դուք այստեղ զեկուցում էիք եւ խոսում էիք Արցախում հայերի իրավունքների պաշտպանության մասին, մի տարի հետո մենք մի իրավիճակում ենք, որ քննարկում ենք Տավուշից գյուղեր հանձնելու հարցը։ Այս իրականությունն ա ու ձեր զեկուցիչ չի զգացվում, որ դուք ցեղասպանությունից մեկ դար անց նորից ցեղասպանված ժողովրդի պետական կազմավորման արտաքին գործերի նախարարն եք։ Այսինքն այս է խնդիրը, ոչ թե քաղաքական նպատակ նախատրամադրվածությամբ մեկնաբանելը ձեր զեկույցը։ Հիմա հարցերը։ Անցած տարվա վերջից 4 պատգամավորներ Հայաստան խմբակցության ծանոթանում էին Ադրբեջանի հետ քննարկվող փաստաթղթի փաթեթներին, ու 3 ստացվել է արտաքին գործերի նախարարությունից գրություն, որով ասվում է, որ մերժվում է հերթական փաթեթի առաջարկին ծանոթանալու ու ասվում է պատճառը. բանակցային գործընթացը չխաթարելու, գործընթացի վրա անուղակի բացասական ազդեցություն չունենալու պատճառով, առաջնային պատճառը սա է, մենք կբացատրենք 4 պատգամավորն դիմադիր, ոնց են բանակցային գործընթացը խաթարել ու գործընթացի վրա անուղակի բացասական ազդեցություն ունենալ, խնդրում եմ ես մասը բացատրել։ Երկրորդ հարցը, մենք այդ փաստաթղթին ծանոթացել ենք մեկ գերնպատակով, հանրային իրազեկվածության աստիճանը բարձրացնելու, եթե ձեզ թվում էր, որ մենք այդ փաստաթղթին պիտի ծանոթանանք, դուրս գանք, ասենք, որ հրաշալի փաստաթուղթ էր, սխալվում եք, բնականաբար պիտի խոսենք մտահոգությունների մասին, որոնք տեսել ենք, եթե այդ մտահոգությունները կարող եք փարատել, մի հատ պարզ հարց կա, մի պարզ հարցով խնդրում եմ փարատեք, կբացատրի մեկը վերջապես ԿՊ-ից, արտաքին գործերի նախարարից, Ադրբեջանը ի՞նչ ա զիջում։ Մենք մի հատ ասենք հասկանանք, էլի Ադրբեջանը ի՞նչ ա զիջում։ Ես կարամ թվարկեմ Հայաստանը ի՞նչ ա զիջել ու ինչերա պատրաստում զիջել։ Մի հատ ասեք Հայաստանը ի՞նչ ա զիջում։ Երրորդ հարցը, Ադրբեջանը ի՞նչ ա զիջում։ Երրորդ հարցը, Ռոմի ստատուտի մասին է։ Անցած տարվա կեսերին դուք հիմնավորում էիք, որ Ալիևին դատելու համար մեզ մենակ պակասում է Ռոմի ստատուտը։ Ընդունենք, գնանք դատենք այդ հանցագործին միջազգային պատժենք։ Շատ լավ, ընդունեցինք։ Հիմա հայտարարում եք, որ արդեն կա պայմանավորվածություն հայցերը, միջազգային դատարանում եղած արդեն եղած հայցերը հետ կանչելու։ Մի հատ այս Հիմա հայտարարում եք, որ արդեն եղած հայցերը պայմանավորվածություն կա հետ կանչելու ստորագրման դեպքում։ Մի հատ ուզում եմ հասկանամ, էլի եթե բանակցում եք հայցերը հետ կանչելու մասին արդեն եղածները, մեր այս վիճակին պակաս էր մենակ Ռոմի ստատուտը ու այն կոմ քննարկումը, որը այդ ստատուտը ընդունելուց հետո ծավալվեց, աշխարհի 200 պետություններից մենք պիտի քննարկենք Ռուսաստանի Դաշնության նախագահի դատումենք, թե չէ։ Մեզ մենակ էդ էր պակաս այս անվտանգային ճգնաժամում, որտեվ այդ Ռոմի ստատուտը ընդունելուց մեզ մնաց էդ։ Հիմա մի հատ այս մասին եւ երրորդ, չորրորդ հարցը, մի հատ պաշտոնական դիրքորոշում կասեք, Արցախի հայերի վերադարձի իրավունք պաշտոնապես հետապնդվում է արտաքին գործերի նախարարության կողմից, թե չէ, ոնց է դա բարձրաձայնվում։ Մեկ էլ շատ խորհրդանշական էր, որ ամեն ելույթի ինձ թվում նախագահի սելֆին էլ կանադառնակ, անադարձակ բացի Սփյուռքի հետ հարաբերություններից, այդ մասով ինչ կա։ Կարող եմ վերջի հարցին ես պատասխանել։ Ազգային ժողովում կա գլխադասային հանձնաժողով, որը նաև պատասխանատու է Սփյուռքի հետ հարաբերությունների կառավարության ծրագիրը ուսումնասիրելի։ Զեկույցը կառավարության զեկույցն ամբողջական։ Խնդրեմ, պարոն Միրզյան։ Զարմանալիորեն կառավարությունում էլ կա գերատեսչություն եւ պաշտոնյա, որը պատասխանատու է Սփյուռքի հարցում, ինչպես հավանաբար տեղակեք, արտաքին գործերի նախարարությունը Սփյուռքի հետ հարաբերությունով չի զբաղվում։ Բայց ամենահիմնականը, հա, մի դիտարկում ինձ թույլ տամ, ես հասկանում եմ, որ այնտեղ որ վատ միտումով չէ, այսինքն ենթագիտակցորեն այդպես աշխատում, ես հասկանում եմ, որ քաղաքական ընդդիմությունը հակվածություն ունի ամեն ինչ ներկայացնել, որքան հնարավոր սեյֆ լույսի ներքո, եւ անի պնդումներ, ես հիմա կարող եմ մարդկան ապացուցել, այն ինչ հենց հիմա ասում, եւ անի պնդումներ, այսինքն գնահատմամբ պնդումներ, եւ հետո այդ պնդումից փխեցնել հարց։ Մի քիչ ավելի պակաս թեմատիկային ծանոթ մարդու մոտ կձևավորվի տպավորություն, որ այդ պնդումը փաստ է, իրականության արձանագրում է, եւ հետո արդեն ուղեղը կսկսի մտածել հարցի մասին։
Հիմա կներեք, դուք արեցիք մի քանի ընդումներ, որոնք բոլորովին չեն համապատասխանում իրականությանը։ Ես փորձեմ երկուսին անդրադառնալ։ Կներեք, ամբողջը չհասցրեցի գրառնել։ Ասում եք, Տավուշի մարզից գյուղեր եք հանձնում։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյա իրավունք չունի վարել որևէ բանակցություն, ոչ միայն Տավուշի մարզի, այլև Հայաստանի Հանրապետության տարածքի որևէ այլ մարզի, որևէ այլ գյուղի, որևէ մեկին հանձնելու վերաբերյալ։ Որևէ մեկը չի կարող Տավուշի մարզից գյուղեր հանձնել որևէ այլ երկրի։ Այս ընդունենք, այս աքսիոմատիկ ճշմարտություն է, որի երաշխավորման համար նախատեսված են իրավական մեխանիզմներ։ Այսինքն, եթե որևէ մեկը վերազանցի սա, պետք է բխեն այլ գործողություններ։ Հետևաբար մենք, ես չգիտեմ արժի, մտածելու գծել թե չէ, մենք Տավուշի մարզից գյուղեր անցնելու վերաբերյալ չենք բանակցում։ Ասում եք, որ մենք ասել ենք, որ Ալիևին դատելուն պակասում է Ռոմի ստատուտը։ Ես չեմ հիշում ոչ ինձ, ոչ էլ որևէ այլ պաշտոնյայի այս նախադասությունը արտաբերելիս, իսկապես չեմ հիշում։ Չգիտեմ, ես այդպիսի բան չեմ ասել, չեմ էլ հիշում, որ ոչ իմ ղեկավարը, ոչ իմ գործընկերը։ Իմաստը հասկացել եմ ես համաձայնություն, ես երբեք ասել եմ, որ Հռոմի ստատուտ ընդունում ենք Ալիևի դատելու համար, որևէ մեկը տենց բան ասել է։ Մի րոպե, ժողովուրդ ջան, եկեք նայեք, կարելի է ասել այսքանը, սպասեք, ես չէ, համբերեք, ժողովուրդ։ Լռություն, խնդրում եմ։ Պարոն Խաչատրյան, դուք հարցի համար գրանցվել եք։ Հիմա ասեմ, նայեք, ասվում է այսքանը և ենթադրվում է, չգիտեմ, չասված ինչ-որ կտոր, այդ ենթադրելը պետք չի, ժողովուրդ ջան, մենք ասել ենք և հիմա էլ ես կարող եմ կրկնել, որ այո, Հռոմի ստատուտը մենք վավերացրել ենք, հավատալով, որ դա և այդ մեխանիզմին միջազգային քրեական դատային մաս կազմելը կավելացնի մեր անվտանգության աստիճան, այսինքն դա հավելյալ իրավական անվտանգային մեխանիզմ է, այսքանը և հիմնավորումը սա է եղել։ Մյուսը, ասում եք, որ և կրկին սա մատությունը որպես պնդում, որպես փաստի արձանագրում, որ ձեր բառերն եմ կրկնում, պայմանավորվածություն կա հայցերը հետ կանչել։ Հետագա հարցին չեմ ուզում պատասխանել, որովհետև պնդումը, որ դուք հարցը բխեցնեք, չի համապատասխան իրականությանը, այդպիսի պայմանավորվածություն չկա։ Քննարկվում են բազմաթիվ հնարավոր տարբերակներ, բնականաբար հասկանալով, որ դա ընդհանուր միջավայրի մաս կարա լինի։ Օրինակ, եթե մի կողմը անի այսինչ բանը, այն մի կողմը կարող անի այսինչ բանը։ Եվ այդ հնարավոր այսինչ այնինչ բաների ամբողջական կոնֆիգուրացիան կերևա վերջնական ինչ-որ հրապարակային դրսևորման, հա, պայմանավորվածություն հայցերի հետ կանչելու չկա։ Հաջորդ հարցը, ինչա արքելը, հա, հիշում եք, որ այդ հարցը, այսինքն չարչրկված երկար հարց է, մեզ ասում եք չեք տալիս, մեջը չգիտեմ ինչ էր կա գրած, մենք հրավիրեցինք, կարծեմ, եթե չեմ սխալվում, երկու անգամ, չէ, երեք խմբագրության պայմանագրի ծանոթացել եք։ Այստեղ խնդիրը հետևյալն է, դուք հրավիրում եք մարդուն ծանոթանալու մի թղթի հետ, մի կողմի, մարդու մարդկանց, որոնք մտահոգություններ ունեն այդ թղթի հետ կապված։ Եվ նույնիսկ հրապարակավ հնչեցնում են ինչ-որ կոնկրետ կասկածներ, կոնկրետ թեմաներ, օրինակ, ինչը դուք քիչ առաջ նշեցիք, օրինակ, դա չգիտեմ նշվել անտարբերես թե չէ, բայց կոնկրետ է, պայմանավորվածություն հայցերը հետ կանչել։ Հիմա այդ մարդիկ գալիս են, տեսնում են, որ այդ ամեն ինչը չկա մեջը գրած։ Չէ, դա չի ասվել, ասի, ուղղակի, ասի, վերջի քննարկված կոնկրետ թեմաներ։ Հիմա հրավիրում եք, և մարդիկ գալիս են, տեսնում են, որ այն, ինչի մասին ասվել է, չկա գրված։ Պետք չի գնալ, ոնց որ դուք եք ասում, մեր ակնկալիք է ինչի, որ դուք գնաք դրանից հետո կամ ծանոթացողները և հայտարեն, որ ամեն ինչ լավ է, ընդհանրապես ամեն ինչ լավ չի։ Եվ այդպեսի պնդում կրկին ասանում եք ամեն ինչ պայծառ է, բան, այդպես չի։ Կան ահռելի և ես չէի վարանին այնպես ձևակերպում անել, գոյաբանական, էքզիստենցիալ խնդիրներ Հայաստանի Հանրապետության համար, կան միջազգային
դերակատարներ, ովքեր ուղղակիորեն շահագրգռված են Հայաստանի Հանրապետության գոյության դադարեցման, կան դերակատարներ, ովքեր շահագրգռված են Հայաստանի Հանրապետության հավակնություններում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների նկատմամբ, այսպիսի պայմաններում ոչինչ չի կարող արտագույն լինել։ Ես փորձում եմ ներկայացնել աշխատանքը, որը արվել է այս մարտահրավերներին, մարտահրավերներին հաղթարելու, հնարավորության դեպքում կանխելու ուղղությամբ։ Եվ երբ որ ես թվարկում եմ այցեր, հանդիպումներ, զանգեր, դուք հեգնում եք, բայց այս այցեր, հանդիպումներ, զանգեր ես դրա մասին են։ Այս ինչպես է հնարավոր նստել սենյակում, նույնիսկ չզանգել որևէ մեկին, այլ չասած գնալ հանդիպել, խոսել և կառավարել եղած խոչընդոտները։ Հետևաբար չգիտեմ, որքան էր տեղին հեգնանքը նշված էս այդ փաստերի ուղղությամբ։ Վերադառնալով պայմանագրի թեմային, պայմանագրի տեքստին, նորից ակնկալիք է ինչի, որ գնան ծանոթացողները և ասեն ամեն ինչ պայծառ է, մենք սկիչ ենք մտածում ամեն ինչ պայծառ է, բայց ակնկալիք է, որ գոնե դադարեցվի հանրային մակարդակում մատուցումը բաների, որոնք իրականությանը չեն համապատասխանում, եթե ներելի է և ըմբռնելի է դա այն մարդկանց պարագայում, ովքեր չեն տեսել այդ թուղթը, ինչ-ինչ բաների ծերներով կասկածներ ունեն, որ գրված է այսինչ բանը, որով եք երբ ասինք ըմբռնելի չի, գործընկերային չի, կամ նույնիսկ գիտեք կա, չեմ ուզում ասի որակումներ տամ, բայց ազնիվ էլ չի գալ տեսնել, որ տենց բան գրած չկա և գնալ և շարունակել նույն նարատիվը։ Ընդ որում, քավլիցի, հիմա քաղաքական ուժեր ենք, դուք ձեր շահը ունեք, ձեր ձևով եք ներկայացնում, նույնիսկ կարող եք ինչ-որ բաներ ասել, որոնք գոյություն չունեն։ Լավ, դա էլ վարքագծի կամ գործելավոճի ձև կարող լինի, իմ համար ոչ ընդունելի, բայց տեսականորեն կարող։ Բայց հաշվի առնելով այն մեծ հոգեբանական ստրեսը, որը մեր հասարակությունը գտնում է, հաշվի առնելով այս հարցերի զգայունությունը, վեր կենալ ասել, այս կարևոր, երևի կարևորագույն հարցն է մեր երկրի, հա, կամ դրա մասն է, բաղկացիչն է, գալ տեսնել, որ տես բան չկա, հետո վեր կենալ նորից գնալ ասել ինչ-որ X բան, որը գիտեք, որ նորից ստրեսի է ենթարկելու մեր քաղաքացին, իմաստը, որ ինչ-որ մի բան, հիմա ես նկատում եմ մատուցել, ուրիշ բան ասեմ, գալիս են պայմանական ասած, օրինակ, 4 հոգի ծանոթանում են տեքստին, այս էլ մի ուրիշ հնարք էր հավանաբար, և իրանք հրապարակային բան չեն ասում, բայց օրինակ իրանց 5-րդ գործընկերը, ասում է, ես գիտեմ, որ այդ փաստաթուղթը կա, այդ փաստաթուղթի մեջ կա սենց բաներ։ Հիմա նայեք, որպեսզի, քանի որ նաև մենք այսպես ասած, չէ, բոլորովին չխոսելու կոչ չի անում, բայց խնդրում եմ համաձայնություն, ես այդպես կամ անհամաձայնություն հայտնեք բաների մասին, որը կա գրած, հողմաղացների դեմ պայքարել պետք չի, առավել եւս մեր հանրությանը համոզել, որ այդ թղթում ինչ-որ ապոկալիպտիկ բաներ են գրած, այդ առավել եւս պետք չի, վերջին պայմանագիրը մի օր բացվելու է, չէ, եթե հաջողության բանակցությունները ընթանան և հնարավոր լինի ստորակ, վերջ բացվելու է, չէ, մարդիկ էլ տեսնելու են, չէ, մենք ինչ կա գրած, ինչ չկա գրած, չեմ ուզում գույները, ամփոփելով իմ առաջարկը, եթե կուզեք նաև, բացի նրանից, որ պարտավորված են պատասխանը, նաև ինչ-որ առաջարկ կա սրա մեջ, ամփոփելով իմ առաջարկը, ես առաջարկ ասեի, որ վատ չէ լինի հավանաբար մեր ողջ հասարակության համար, մեր երկրի համար, որ ոչ փորձեր լինեին ավելորդ վարդագույն բանով ներկել իրականությունը գույներով, ոչ էլ ավելորդ սևով, այսքան էլ սևը առանց էլ կա էլի, պարգարում ենք դրանց դեմ կամ բանը գիտենք, տեսնում ենք, հիմա առավել խտացնել գույները, նույնիսկ ես կասեմ, որ դուք որպես քաղաքական ուժ դրա կարիքն չունեք, էլի, մարտահրավերները ակնհայտ են և բան են, հավելյալ ջանքերի կարիք չկա, վերադառնալով պայմանագրին, հարգելի պատգամավորներ, այո, նաև բանակցային գործընթացի շարունակականությունը ապահովելու, որովհետև ամեն տարը այդ նույն դասի, երբ որ դուք գաք տեսնեք եւ թուղթը, դա դրվագի համար է կիրառելի։ Հաջորդ, ասենք, մի ժամվա ընթացքում դա կարող է որևէ բան կարդալ, որ այլևս չի քննարկվում կամ դուրս է կամ արդեն ուրիշ բառը մտած այդ նախադասության մեջ, եւ այդ դրվագային բանով դատողություններ անել առավել եւս, երբ ինչպես նշեցի, ցանկություն կա ավելի խտացնել սև գույները, նպատակարմար չենք համարում, և սա է մեր պատասխանը։ Արձագանք։
Արձագանքեք, կպատասխանի պարոն Միրզյանը։ Չեմ խնդրում եմ արձագանքեք, որտեղ ժամանակի մեջ չենք տեղավորվում, հա, բայց 5 հարց է տվել, խնդրում եմ արձագանքեք։ 25 ես ասեի, այո, ես խնդիր չունեմ, մարդ, սպասի։ Բնական ու դրամաբանական, կարևոր հարցեր են, դուք էլ վերջին պաշտոնյան չեք այս երկրի։ Լավ, հասկացակ, արձանագրենք, էլ ես դիվանագիտական խոսքից ենք ում, այլևի դեմ դատական հայց չեք ներկայացնում, Հռոմի ստատուտը ընդհանրապես դրա հետ կապ չուներ, դրա համար չենք ընդունում։ Դե այդ բարախաղը, գիտեք, ես մեր ժողովուրդը իրականում հոգնել է հենց այդ բարախաղերից ու այդ բարախաղերի արանքում թաքնված իրականությունից, որ անդադ փորձում ենք թաքցնել ու չմատուցել ամբողջապես, որ մարդիկ են հասկանան ինչ է կատարվում ու կողմնորոշվեն։ Նույնը հիմա Տավուշի, հենց խնդիրը նաև այդտեղ է Տավուշի վերաբերյալ։ Դուք երևի Նիկոլ Փաշինյանի ասուլիսը լսել եք, կարծում եմ, ենթադրում եմ։ Այդ բարախաղը հիմա էլ արդեն դուք որոշել եք փաստորեն թիմը, որն է հայկական գյուղ, որը հայկական գյուղ չի։ Փաստ կա, այն 4 գյուղը, որը Ադրբեջանը պահանջում է, որի Նիկոլ Փաշինյանը ասում է, պիտի գնանք այդ ճանապարհով ու պիտի գնամ Հանրությանը համոզեմ։ Հայկական վերահսկողության տակ է հիմա, թե՞ չէ, Հայաստանի, ավելի պարզ արտահայտեմ, Հայաստանի զինվորների թիկունքում են, Հայաստանի զինվորների առջևն են։ Հիմա դուք կարաք ասեք, դա երբեք սովետականով հայկական չի եղել, եղել է, փաստորեն դուք սահմանագծում սահմանազատումը արել եք առանց փաստաթղթի, պայմանավոր վելեք, ուղղակի պիտի այդ փաստաթուղթը արդեն, հա, ճիշտ եք ասում, սենց որ գնա, փաստաթուղթը որ կնքվի, գաղտնի բան չի մնա, չերտ, չերտ, ամեն ինչ, տենց կամաց-կամաց բան կարած կլինենք ադրբեջանական պահանջներով։ Խնդիրը, մեր հանրությունը, որ էլի պատկերացնի, դուք հիմա սենց փորձեցիք փաթեթավորել իրականում անօրինական գործունեությունը, դուք ոչ թե իրավունք ունեք տրամադրել տեղեկություն, դուք պարտավոր եք պատգամավորին տրամադրել տեղեկություն, պարտավոր եք հստակ տրամադրել տեղեկություն, կոնկրետ ժամկետներում, դա ձեր իրավունքը չի, պարտականությունն է, դուք արգելել եք սա, խոչընդոտը պատգամավորական գործունեությունը, ներկայացնում եք ինչ-որ այլ պատճառներ, բայց մեր հանրությունը պիտի իմանա, որ դուք դա արել եք այն բանից հետո, երբ ադրբեջանական ամենաբարձր պաշտոնական մակարդակով պահանջա հնչել, դա արգելելու, երբ դա քննարկվել է ադրբեջանական պետական հեռուստաընկերություններում, prime time-ի եթերում մի 10 օր շարունակ, երբ նախկին արտաքին գործերի նախարարն է դրա մասին խոսել, ուժային ներկակառույցների ներկայացուցիչներն են դրա խոսել, ադրբեջանական իշխողուժի պատգամավորներն են դրա մասին խոսել, շատ վատ է, եթե չգիտեք, հիմա սա, այսինքն սա դուք արել եք այդ քայլը, այս պահանջի հնչելուց հետո, եւ էլի եմ միատել Արցախի հայերի վերադարձի իրավունքի մասին պաշտոնական քաղաքականությունը բանալեք, պատասխանեք մնացածը արդեն ելույթով։ Սիրով կպատասխանեմ, նայեք, ես առաջնորդվում եմ համենայնդեպս այս հարցում, այս համատեքստում, ոչ թե հայկական գյուղ կամ, չգիտեմ, ադրբեջանական գյուղ կատեգորիաներով, այլ Հայաստանի Հանրապետության գյուղ եւ Ադրբեջանի գյուղ, հա։ Հիմա ես ցեզ նորից կարող եմ կրկնել, Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյա իրավունք անգամ չունի բանակցել Հայաստանի Հանրապետության որևէ գյուղ որևէ մեկին տալու ուղղությամբ։ Մյուսը, պետք չի դավադրության տեսությամբ անել, ժողովուրդ ջան, հա, բոլոր ձեր ամեն ինչ ենքան հրապարակային է, եւ դուք կարող եք ձեզ հուզող հարցերը գտնել մեր բարերում։ Ես կարամ նորից կրկնեմ, մեր համոզմամբ երկու երկրների միջև փոխադարձ տարածքային ճանաչումը, անպատարածքային ամբողջականության ճանաչումը եւ հետագա սահմանազատման գործընթացը պետք է տեղի ունենան Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Սա նշանակում է, որ այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել երկու երկրների միջև ԽՍՀՄ փլուզման պահին, պետք է վերարտադրվեն գետնի վրա, այսպես ասած։ Ինչ որ այդ սահմանից պայմանական եմ ասում, կլինի ձախ, պետք է լինի այդ սահմանից 91 թվի։ Ձախ պետք է պատկանի Հայաստանի Հանրապետությանը, ինչ որ կլինի այդ սահմանից աջ, պետք է պատկանի Ադրբեջանի։ Այստեղ որևէ գաղտնիք, դավադրություն, ոչ մի բան չկա։ Մենք առաջարկում ենք սահմանազատումը, ահա, շատ հետաքրքիր տեղ է կանգնում Ռուստանը։ Ինչպես նաև իմ հաշվետվությունից կարող եք դատել, եթե միջ այդ հնարություն չեք ունեցել, այլ որտեղ շատ երկար ասացվում, մենք, սա մեր համոզմունքն է, սա նաև համոզմունք է, Գրանադայից էի խոսում, այն մի հանդիպումից են, մի հանդիպումից, սա համոզմունք է, որ նաև այլ գործընկերներ են կիսում, սա մեր տեսլականն է, եթե մի բան ունենա լիակատար փոխադարձ ընդունում, կհամարենք, որ
ես հարցն էլ եկանք բանի, փոխհամաձայնությանը անցնենք հաջորդ հարցին։ Անդադար շեշտենք, որովհետև չունենք վստահություն, որ ադրբեջանական կողմը լիովին ընդունում ասա, որովհետև ադրբեջանը մի րոպե, ամեն ինչ այդքան պարզ չի։ Ադրբեջանական կողմը ընդունում է, եւ ես ուզում եմ ձեզ հիշացնել, որ ադրբեջանական կողմը ստորագրել է Ալմատայի հռչակագիրը, հիմա կասեք, բայց դա հեռավոր 91 թվականներ։ Ես ուզում եմ ձեզ նորից հիշացնել, եւ սա շատ կարեւոր փաստ է, եւ սա մենք նույնիսկ մեր ադրբեջանցի գործընկերներին ենք հիշեցնում, որ Ադրբեջանի նախագահը, օրինակ, այս նույն բանը հրապարակային ընդունել է գրավոր կերպով նախ 22 թվականի հոկտեմբերի 6-ին Պրագայում քառակողմ հայտարարության մեջ, նույն բանը Ադրբեջանի նախագահը ընդունել է արդեն հետո Սոչիում, ելի գրավոր հայտարարության մեջ, Ադրբեջանի նախագահը այս նույն բանը ընդունել է Բրյուսելում 23 թվականի հուլիսի 15-ին, եթե հիշով մայիսին, եւ ես ասում եմ միայն Ադրբեջանի նախագահի գրավոր իր մասնակցությամբ հրապարակված պաշտոնական հայտարարություններ։ Ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ Ադրբեջանում այսպես երբեմն առանձին դիրքորոշումներով հետընթացներ են լինում այն պայմանավորվածություններից, որոնք մենք արդեն ինչ-որ փուլում համարում ենք, որ ձեռք ենք բերել, եւ սա այդ բացառություններից մեկը չի, բայց նաեւ ուզում եմ ասել, որ փոխմբռնումը այս ուղությամբ, այս պահի դրությամբ, այս ուղությամբ, այս հարցով, այս պահի դրությամբ ավելին է, քան օրինակ, չգիտեմ, մի ամիս առաջ, եւ ես գոնե այս պահին տպավորություն ունեմ, որ մենք շատ մոտ ենք այդ հարցով փոխադարձ համաձայնության գալու։ Սկզբունքի մասին 1991 թվականի գիծը պայմանական, հա, իհարկե սա իրավական ձևակերպում մի քիչ ավելի երկար ու բան կլինի, երկու երկրների միջև Խորհրդային Միության փլուզման պահին եղած սահմանագիծը որպես սահմանազատման հիմք եւ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման հիմք ընդունելու մասին սա է, եթե դուք եկել եք կարծում, որ չկա սահման, այդ գիծը հնարավոր է գտնել ԽՍՀՄ իրավասու մարմինների կողմից կազմված իրավական անհրաժեշտ հիմք ունեցող իրավական անհրաժեշտ գործընթացներով կազմված եւ գործընթացները անցած իրավական ակտերում եւ դրանցից բխող քարտեզներում, թե որոնք են դրանք, փոխադարձ համաձայնություն այս պահին չկա։ Չէ, դուք ժողովրդան, դուք դից մատուցում եք որպես աշխարհացուց բացահայտում, այդ մենք ենք ասում, չկա, գիտեք, որ մենք բազմիցս առաջարկել ենք եւ մենք կարծում ենք, որ այդ գիծը լավագույնս արտացոլված է 1974-78 թվականների ԽՍՀՄ զնված ուժերի գլխավոր շտաբի քարտեզներում, բայց քննարկումները շարունակվում են։ Պարոն Մանուկյան, դետալների մեջ չեմ կարծում, այս պահին մտնենք, բայց այո, ես ասացի, որ այդ գիծը մեծ հաշվով եւ ընդհանրապես վերաբերելի իրավական, այստեղ շատ առանցքային ամուր, անխոցելի իրավական հիմք ունեցող փաստաթղթեր եւ դրանցից փոխող քարտեզներ։ Ի վերջո քարտեզը դա նկարը։ Եկեք ամփոփենք կամ։ Այդ արդեն մեթոդի հարց է, բայց հա, վեր Ժորժ ջան, մենք բախվել ենք մի իրավիճակի, երբ բռնի գործողությունների ուժի գործադրման արդյունքում մեր ազգակիցները ստիպված են եղել թողնել իրենց տները եւ եւ գալ, այսինքն կյանքի եւ իրենց ընտանիքի անդամների կյանքի փրկության համար ապաստան գտել Հայաստանում։ Ստեղության սա այսի բռնի տեղանվածները, նրանք փախստականներն են, որոնց մենք պարտավոր ենք ոչ միայն առաջին օպցիոն ցույց տալ, այլ նաեւ հիմա արդեն խոսում ենք հնարավոր ամենա լավ, ամենահարմար, ամենա լայն ինտեգրման մասին Հայաստանի Հանրապետությունում, իրենց մնացած գործողություն, եթե չլինի իրենց կողմից այլ որոշում, մենք մեզ այդքան էլ իրավունք չենք վերապահում հատկապես հրապարակային այս պահին ուղղորդող հայտարարություններ անել։
ես այդպեսի բան չասեցի, ես ասեցի այնքան, ինչքան ասեցի, երբեմն չեմ ուզում ասել ավելին, ոչ թե եւ ոչ այնքան, եթե նույնիսկ ուզեք ներքաղաքական համատեքստում, այլ նաեւ հաշվի առնելով հարցերի գեր նրբազգացությունը, գեր կարևորությունը, եւ եթե դուք երբեմն հետաքրություն ցույց տված լինեք կամ նոր առաջանայեց հետաքրությունը, հարցերը ավելի մի փոքր ավելի այլ միջավայրում քննարկել, այսինքն մեր կողմից երբեք չինչ էլ եւ կարծում եմ չէլ հնչի բացասական պատասխան, բայց բաներ կան, որոնց հնչեղությունը եւ որոնց ամենա փոքր անգամ նրբերանգները կարող են ալեկոծություններ առաջացնել, հետեւաբար խնդրում եմ, երբ որ ինձ մեջ վերում եք անում, արեք ճշգրիտ ենք, քան ինչքան ես ասում եմ, ոչ պակաս, ոչ լավ էլ։